Սիրելի հայրենակիցներ, արդեն սա երևի արդեն չեմ էլ հիշում որերորդ անգամն է, որ մենք հավաքվում ենք Հայաստանի Հանրապետությունում ՄԱԿ-ի ռուսական ներկայացուցչության դիմաց մեր ձայնը բարձրացնելու, մեր արդար պահանջը տեղ հասցնելու նպատակով։ Եվ իրապես ցավալի է, որ 21-րդ դարում, ողբերգական է ավելի ճիշտ, որ 21-րդ դարում աշխարհում խաղաղության եւ անվտանգության համար ստեղծված կառույցը ուղղակի չի կարողանում կամ չի անում այն քայլերը, որոնք անհրաժեշտ են իր իսկ կանոնադրական նպատակների, իր իսկ կանոնադրական սկզբունքների, հիմնարար սկզբունքների պաշտպանության համար։ Սա համատարած է աշխարհում, ես կարծում եմ, որ կհամաձայնեք ինձ հետ, բայց առնվազն մեր պարագայում մենք տեսնում ենք, որ այդ անգործությունը շատ ավելի ընդգծված է, կան մեխանիզմներ, կան գործողություններ, որոնք որ պետք է ձեռնարկվեն ապահովելու համար առնվազն ուրեմն Բաքվում ապօրինաբար պահվող մեր պատանդների առողջական իրավիճակը, պահման պայմանները եւ իհարկե վերջ դնելու այդ դատական ֆարսին եւ անձանց հայրենադարձնելու իրենց հայրենիք։ Խոսքը սկսվեց նրանից, որ Արցախի ժողովուրդը պայքարել էր ինքնորոշման համար։ Գիտեք, նույն միջազգային իրավունքը շատ հստակ ամրագրում է, որ ինքնորոշման համար պայքարի ելած, ապստամբած ժողովուրդները ունեն այդ իրավունքը եւ որևէ ձևով դրանում որևէ հանցագործություն չկա։ Եվ այսօր Բաքվում գտնվող անձինք իհարկե հենց դրա համար են գտնվում այնտեղ, այսինքն մարդիկ, ովքեր որ պայքարել են ինքնորոշման համար, որոնք որ կանգնել են այդ ինքնորոշման դիրքերում եւ Արցախի ժողովրդի հետ միասին առաջ են մղել այդ իրավունքների պաշտպանության օրակարգը, այսօր դատվում են, այսօր գտնվում են անազատության մեջ, պարզապես իրենց հիմնարար իրավունքների իրացման համար։ Եվ դրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ այն կառույցները, այդ թվում Միավորված Ազգերի Կազմակերպությունը, որ իր կանոնադրության մեջ հստակ ֆիքսել է այդ նույն ինքնորոշման իրավունքը, ազգերի իրավահավասարության իրավունքը, ուղղակի որևէ գործողություն չի ձեռնարկում այս հանցագործությունները, ադրբեջանական հանցագործությունները կանխելու համար։ Մենք խոսել ենք, որ ՄԱԿ-ի մարդու իրավունքների բարձր հանձնակատարը անդրադարձել է այս հարցին։ Այսինքն սա մեզ ինչ է տալիս։ Սա մեզ տալիս է ուղերձ, որ տեղյակ են։ Այսինքն ասել, որ տեղյակ չէինք, թե ինչ է կատարվում կամ չէինք հետևում, արդեն իսկ չեն կարող։ Ֆիքսվել է, որ տեղյակ են եւ արդեն պետք է կատարել գործողություններ, որոնք որ կնպաստեն այդ իրավիճակի կարգավորման։ Իսկ այդ գործողությունները բազմաթիվ են ՄԱԿ-ի շրջանակներում։ Պատվիրակությունների ուղարկում, մշտադիտարկման իրականացում, պրոցեսի նկատմամբ վերահսկողության սահմանում, ընդ որում ոչ մի կառույց, ՄԱԿ ունի տարբեր կառույցներ, չէ, ոչ թե մի կառույցի կողմից, այլ տարբեր կառույցներ ունեն որոշակի լիազորություններ այս հարցում։ Եվ մեր խնդրանքը, պահանջը այսօր այստեղ հավաքվածներից հենց կայանում է դրանում, որպեսզի օր առաջ շոշափելի եւ գործնական քայլեր ձեռնարկվեն աշխարհում խաղաղության եւ անվտանգության համար ստեղծված Միավորված Ազգերի Կազմակերպության կողմից, որի հիմնարար սկզբունքներից են հենց մարդու իրավունքների պաշտպանությունը, եւ կանխվեն Ադրբեջանում տեղի ունեցող հանցագործությունները։ Եվ ի վերջո, գիտեք, ես կարծում եմ, որ ՄԱԿ-ն էլ պետք է հասկանա, որ այն ինչ կատարվում է Ադրբեջանում, նաև առաջին հերթին խարան է հենց իր համար որպես միջազգային կազմակերպություն։ Եվ արդյոք ճիշտ է թույլ տալ, որ իր անդամ պետությունը այս ձևով ուղղակի ցինիկաբար ոտնահարում է ամենատարրական սկզբունքները միջազգային իրավունքի եւ մնում է անպատիժ կամ առանց որևէ հետևանքի։ Ըստ այդմ, ես կարծում եմ, որ եւս մեկ անգամ մեր պահանջը ուղղված նրանց հենց սրանում է կայանում։ Սա երկարատև պրոցես է, ես վստահ եմ, որ հատկապես միջազգային իրավունքը արագ չի աշխատում եւ պահանջում է հետեւողականություն։ Հետեւաբար իմ որպես ամփոփում դա կուզենայի նշել, որ ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, քանի երրորդ անգամ ենք հանդիպում, ես կարծում եմ, որ դեռ մի քանի անգամ էլ այս նույն տեղում նույն պահանջներով հանդիպելու ենք, մինչև որ որոշակի հաջողությունների կամ շոշափելի արդյունքի հասնենք։